Տաղավարում է հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանը, շնորհակալ եմ պարոն Բաբաջանյան, որ եկաք տաղավար երկուշաբթին ըստեղության ահագին ակտիվ է գործընթացներով, ԵԽՀՎ-ն քիչ առաջ որոշում կայացրեց, որ պիտի Լաչինի միջանցքով քննարկում կազմակերպի, Արադ Միրզոյանը հանդիպեց ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգին, այդ թվում նաև Լաչինի հարցը քննարկվեց, Եվրոմիության դիտորդների դիտորդական առաքելության հաստատումը եղավ, սրա մասին Միրզոյանը ևս գրեց. Սա ինչ է նշանակում, ռուսները որոշել են այլևս գլուխ չդնել, թե մի այնպիսի պլան կա, որը բոլորի խաղակարտերը խառնելու է։ Այլևս կարող ենք հաստատապես ասել, որ Հայաստանը ռազմավարական շրջադարձ է իրականացրել և շարժվում է այդ ուղղությամբ, հստակ ցույց դնելով, որ ռուսական անվտանգային ճարտարապետությունը այլևս չի պատասխանում, չի սպասարկում Հայաստանի առջև ծառացած անվտանգային մարտահրավերները և Հայաստանը ըստ էության իր գործընկերների հետ, արևմտյան գործընկերների հետ կարողանում է ստեղծել զրոյից անվտանգության մի այնպիսի միջավայր, որը հնարավորություն կտա Հայաստանի շունչ քաշել, ոտքի կանգնել և պատրաստ լինել այն զարգացումներին, որոնք անխուսափելիորեն դեռևս շարունակվելու են մեր տարածաշրջանում և մենք իրավունք չունենք հանգստանալ այս ձեռքբերումներից, հակառակը մենք այս ժամանակը պիտի օգտագործենք վայրկյան առաջ մեր զինված ուժերը, մեր անվտանգության համար պատասխանատու բոլոր կառուցակարգերը իրապես ոտքի կանգնեցնելու և մեր պետականության ամրապնդման, մեր պետության դիմադրողունակությունը էապես բարձրացնելու համար։ Արդյոք Ռուսաստանի Դաշնությունը հետ քայլ է անում, հետ նահանջ է անում, գիտակցած, որտեղ պատմության մեջ նման դեպքեր եղել են, երբ որ Ռուսաստանի Դաշնությունը ցայրեղի իրավիճակում գտնվող գիտակցաբար հետ քայլ է արել։ Ընդհանրապես 100 տարի առաջ այդպես էր, երբ ցարական Ռուսաստանը փլուզվում էր, խորհրդային միությունը նոր ձևավորվում էր և ռուսները որոշում կայացրեցին որոշակի ժամանակով հետ քաշվել, բայց վարվեցին խելացի, տվեցին այդ ազդեցության գոտին գործընկեր թուրքերին հետագայում վերադարձնելու նպատակով։ Հիմա նույն բանը չի կարող տարածաշրջանում տեղի ունենալ։ 100 դիտորդ ընդամենը Եվրամիության, Թուրքիա, որի հետ Ռուսաստանը համագործակցում է, հետ քայլը հնարավորություն է տալու շունչ քաշել ուկրաինական պատերազմից հետո և նոր ուժերով պետ վերադառնալ։ Ապահովագրված են կարծիքի հետ շրջադարձից հետո չստանալ ռուսական գուցե նոր լուրջ հարված։ Ռուսաստանի հարվածների մասին ես կուզեմ առանձնահատուկ կանգ առնել խոսել։ Ռուսաստանից հարվածները այսպիսի դրամատիկ այսօրվա որոշումներից հետո գալու են երկրի ներսից, բայց ես ուզում եմ նախ կանգ առնել Եվրամիության այս քաղաքացիական առաքելության նշանակության վրա։ Ըստ էության Լաչինի միջանցքը փակելու հեռահար նպատակներից մեկը նաև Երևանի նկատմամբ ահռելի ճնշում բանեցնելն էր, որպեսզի իշարս այլ այսպես քայլերի հասնել Երևանի կողմից հարասարակ այս նախաձեռնության, այս նախաձեռնությունից հրաժարվելու, որովհետև մենք գիտենք, որ հոկտեմբերի 6-ին Պրահայում կայացած հանդիպումից հետո Երևանը հետևողականորեն աշխատել է, որպեսզի մենք մշտական առաքելության, եվրոպական առաքելության հնարավորություն ստանանք։ Ռուսները դիմել են բոլոր զազրելի հնարավորություններին, Հայաստանի ներսում հասարակական ահռելի ճնշումներ են բանեցրել, այդ թվում ընդամենը վերջերս նույնիսկ Ֆրանսիայի դեմ էին հատուկ այսպես քարոշչական դիվերսիաներ իրականացնում, մեր հասարակական, քաղաքական տարբեր հատվածներ այդ գործին լծելով, բայց պիտի ասեմ, որ ի պատիվ Ֆրանսիայի և ի պատիվ Միացյալ Նահանգների այս առաքելությունը կյանքի կոչվեց, դեռևս
դեկտեմբերի սկզբին ես Միացյալ Նահանգներում էի մեր կուսակից ընկերների հետ եւ մենք պետքարտուղարությունում տեղեկացանք, որ Միացյալ Նահանգների պետքարտուղարության բարձրաստիճան պատվիրակությունը Karen Donfridi եւ այդ ժամանակ դերևս իր պարտականությունների կատարման Երուն շրջանում գտնվող Ֆիլիպ Ռիքերը Բրյուսելում զբաղված էին այս առաքելության առաջմղման ուրեմն աշխատանքներով։ Ֆրանսիան առաջին օրից եղել է Պրահյան գործընթացի ոչ միայն նախաձեռնողը, այլև լուր աշխատանք է իրականացրել, որպեսզի այս առաքելությունը իրականություն դառնա, եւ մենք տեսանք, որ այսօր Ֆրանսիայի արտգործնախարարը ոչ միայն ողջունեց, այլև պատրաստակամություն հայտնեց մեծապես ներգրավված լինելու, Ֆրանսիայի ներգրավվածությունը ապահովելու այս առաքելության մեջ։ Ֆրանսան ցույց տվեց, որ չի պատրաստվում Եվրամիության եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների, այսպես ձևավորված շատ ջերմ բնույթը որևէ կերպ հաշվի առնել իր այս կարևոր հանձնառության պահին։ Եվ պիտի ասեմ, որ Եվրամիության եւ Ֆրանսիայի միջև այս խնդրով շատ մեծ դիմակայություն է տեղի ունեցել ընդհուպ Շարլ Միշելի եւ Շարլ Միշելի կողմից, եթե կհիշեք, վերջին նախաձեռնությունը Բրյուսելում հանդիպում անցկացնելու վերաբերյալ, որից հրաժարվեց Ալիևը, ըստ էության դա նշան էր, որ առանց ֆրանսական կողմի ներգրավման Եվրամիությունը պատրաստ է շարունակել Բրյուսելյան հարթակում հանդիպումներ անցկացնել Հայաստանի եւ Ադրբեջանի մասնակցությամբ։ Միջդեռ մենք գիտենք, թե Ֆրանսիան ինչ կարևոր դերակատար է եղել առաջին օրից, իսկ այդ դերակատարությունը միայն Պրահայով չի սահմանափակվել։ Դուք կհիշեք, որ Բրյուսելում այլ հանդիպումներ եւս եղել են Մակրոնի անմիջական մասնակցությամբ, Քարակոմ հանդիպումներ, Երակոմ հանդիպումներ, եւ հայկական կողմի համար չափազանց կարեւոր է եղել Մակրոնի ներգրավվածությունը, ուղակի ներգրավվածությունը, եւ այստեղ շատ կարեւոր է, որպեսզի մենք կարողանանք Ֆրանսիայի դիրքերը նաև Երևանի ջանքերով կարողանանք ետ բերել, որտեղ գնալով Ադրբեջանի դերակատարությունը եւ Ադրբեջանի դիրքերը ավելի ու ավելի թուլանալու են նաեւ Եվրոպական միությունում եւ Եվրոպական միության առանձին երկրների հետեւողական աշխատանքները հենց դրա վառ ապացույցն են, ու դա ավելի մեծ պատուհան է բացելու եւ Ֆրանսիայի եւ Եվրոպական միության եւ Միացյալ Նահանգների ներգրավվածությունը մեր տարածաշրջանում գործընթացներին, հակամարտությունների եւ Արցախյան եւ հայ-ադրբեջանական եւ նաեւ հայ-թուրքական կարգավորման գործընթացների համար ավելի ու ավելի մեծացնել։ Եվ դուք հավանաբար պատկերացնում եք, թե ինչ է նշանակում եվրոպական առաքելության տեղակայումը Հայաստանի սահմանի ամբողջ երկայնքով, արևելքից եւ արևմուտքից։ Եվ ըստ էության Ռուսաստանը առնվազն երկու տարով զրկվում է Ադրբեջանին որպես բուտ գործիկ Հայաստանի վրա բանեցնելու հերանկարից։ Եվ ոչ պատահականորեն հենց Ալիևն ու Լավրովն էին ամենամեծ այսպես դժգոհները ընդամենավերջերս, եթե հիշում եք, Ալիևը հանդիպում էր սեփական այսպես լրատվամիջոցների ներկայացուցիչներին եւ մատ էր թափ տալիս Եվրոպական միության վրա, որ իր հետ պետք է համաձայնեցնել այս առաքելության մանրամասները, իսկ Լավրովը ըստ էության կրկնում էր Ալիևին, որ առանց Ադրբեջանի հետ համագործակցության կոնտրպրոդուկտիվ կարող է լինել այս առաքելությունը։ Սա, ասեմ, որ ամենամեծ զգուշացումն է եւ Երևանը պետք է զգուշանա այս հայտարարությունից, որովհետեւ ըստ էության Հայաստանի չ
չճանաչված Ռուսաստանի կողմից, չճանաչված սահմանների վրա ուղիղ ոտնձգության այս միջոցից զրկվելով Ռուսաստանը գործի է դնելու բոլոր միջոցները այլևս երկիրը ներսից պայթեցնելու համար։ Ինչպես, ինչ մեթոդներով։ Տեսեք, դուք 100-ամյա վաղեմության իրադարձություններ հիշեցիք, մոռանում եք հայ-հեղ կոմը։ Գիտեք, քանի-քանիներ այստեղ պատրաստ են Ռուսաստանի համար որպես 5-րդ շարասյուն եւ որպես հավատարիմ վասալներ հանդես գալ սեփական պետության եւ պետականության դեմ։ Քոչայանից սկսած։ Մենք Քոչարյանին միայն գիտենք, բայց իմացեք, Քոչարյանը միայն այսբերգի երևացող մասն է։ Ռուսաստանը հասցրել է բուծել Հայաստանում այնպիսի թշնամական շերտ հասարակության, քաղաքական եւ հասարակական։ Եվ մեզ մնում է, որպեսզի մենք կարողանանք հանրության առողջ հատվածը կարողանա իրապես դիմակայել այն փորձություններին, այն հնարավոր ալիքներին, որ գալու է մեր պետության ուղղությամբ եւ հերթական անգամ մեր պետությունը քննություն է բռնելու ներքին ամրության իմաստով եւ մեզ պետք է պատրաստ լինել ամեն գնով ամեն կերպ պաշտպանել մեր պետականությունը, մեր ինքնիշխանությունը, որովհետեւ ռուսները գործի են դնելու բոլոր հնարավոր միջոցները, այդ թվում իրենց ռազմական ներկայությունը։ Գաղտնիք չէ, Արցախյան պատերազմից հետո այդ ներկայությունը ավելի է մեծացել։ Մենք միամտորեն կարծում էինք, որ մեր սահմանները կարող ենք հանձնել ռուսներին եւ շունչ քաշել։ Սեպտեմբերյան իրադարձությունները ցույց տվեցին, որ ռուսները ամենևին մտադիր չեն մեր սահմանները պաշտպանել, ավելին նրանք ըստ էության ամիսներ շարունակ հավաքագրված տեղեկությունները հենց սեպտեմբերյան իրադարձություններից առաջ հանձնել էին ռուս ադրբեջանցիներին եւ ըստ էության հարցակումները եկել էին հենց այդ կոորդինատների ուղղությամբ։ Ըստ էության Եվրամիության առաքելության տեղակայումը այլևս հարավային Կովկասում երկրորդ երկրում աշխարհակարգային փոփոխության ցուցիչ է։ Եվ մենք ուկրաինական պատերազմից հետո, երբ խոսում էինք, որ աշխարհակարգի փոփոխություն է տեղի ունենում, իսկ 44-օրյա պատերազմից հետո մենք նշմարում էինք այդ փոփոխությունները, երբ Թուրքիան ուղղակի այլևս գործընթացի լիիրավ կողմեր, մասեր, եւ մենք ավելի ու ավելի կարծում էինք, որ Թուրքիան առարկայական, այսպես դերակատարության ձգտող միավոր է մեր տարածաշրջանում, եւ կասկածներ ունեինք, որ Արևմուտքը իր դերակատարությունը եւ իր մասնակցությունը պիտի պատվիրակի Թուրքիային, ինչպես եղել է բազմիցս։ Եվ պիտի ասեմ, որ ուկրաինական պատերազմից առաջ իմ շփումները գոնե ամերիկացի պաշտոնյաների վելուցական կենտրոնների հետ հենց դրա մասին էին խոսում, որ մենք մեծ հետաքրություն չունենք 2021 թվականին նոյեմբերին Իշխանասարի դեպքերի ժամանակ ես Միացյալ Նահանգներում էի եւ առասարակ քննարկումները չէին խոսում այն մասին, որ Միացյալ Նահանգները իր դեմքով պատրաստ է ուղակի գետնի վրա ներկայություն ունենալ։ Այսօր մենք տեսնում ենք, որ Միացյալ Նահանգները Չավուշօղլուի հետ Բլինքենի հանդիպման հաղորդագրություններից մեկում նշվում է, որ հարավային Կովկասում Միացյալ Նահանգների եւ Թուրքիայի համագործակցություն։ Այսինքն հստակ է, որ Միացյալ Նահանգները չի պատրաստվում որևէ դեր զիջել Թուրքիային, միևնույն ժամանակ Թուրքիան, Միացյալ Նահանգների դաշնակից Թուրքիան, ՆԱՏՕ-ի շրջանակներում դաշնակից Թուրքիան, ես կարծում եմ, որ բավարար լծակներ կան եւ Միացյալ Նահանգների եւ ՆԱՏՕ-ի որպես կազմակերպություն ռազմաքաղաքական դաշինք ձեռքին Թուրքիային
իր ունեցած այլևս նոր դերակատարությունը տարածաշրջանում, նոր հանգամանքը օգտագործել որպեսի ուրեմն եւ Լաչինի միջանցքի այս ճգնաժամը հաղթահարվի եւ նաեւ արևմուտքը, մասնավորապես Միացյալ Նահանգները եւ ՆԱՏՕ-ն ավելի ու ավելի մտահոգ է ռուս-թուրքական մերձեցմամբ։ Եվ նրանց սեփական դեմքով հանդես գալու այս վճիրը, այս որոշումը նաև մեծապես դրանով է պայմանավորված, շատ լավ հասկանալով հեռահար այն վտանգներն ու սպառնալիքները, որոնք կարող են առաջ գալ Ռուսաստանի եւ Թուրքիայի մերձեցման արդյունքում, եւ այստեղ է, որ տարբերություն կա 100-ամյա վաղեմության ուրեմն իրադարձությունների կրկնության, այսպես հերանկար չկա եւ վտանգ չկա, որովհետև արևմուտքը եւ մասնավորապես պիտի ասեմ Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան գոնե հայ-ադրբեջանական հակամարտության ուղղությամբ ունեն գրեթե նույնական պատկերացում եւ հանդես են գալիս տանդեմով։ Իդեպ սա միակ հակամարտությունը չէ, որտեղ Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան համատեղ են գործում։ Հունաստանի պարագան եւս ուրեմն Թուրքիայի ոտնձգությունների դեմն առնում են հենց Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները, եւ հաջողված այս համագործակցությունը ուրեմն թույլ է տալիս, որպեսզի Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները Հարավային Կովկասում հատկապես թուլացող Ռուսաստանի այս ազդեցության արդյունքում առաջացող վակուումը թույլ չտալ ոչ մի կերպ, որ Թուրքիան լրացնի։ Այդտեղ առաջ են գալիս անմիջապես Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները Եվրամիության դրոշների ներքո, այս առաքելությունը հնարավոր է դարձել, բացառապես կարող եմ հավաստիացնել, Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի ջանքերով, եւ այս առաքելության տեղակայումը Հայաստանում Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների ներկայության, այլևս անշրջելի ներկայության հավաստումն է։ Դուք նշեցիք, որ սա ճիշտ է հյուրընկալում կամ միշտ հասարակության մեջ, որ եթե առաքելությունը եկա, ուրեմն ամեն բան լավ է, մենք կարող ենք հանգիստ ապրել, շարունակել հանգստանալ, բայց դուք նշեցիք, որ ընդհակառակը սա առաջին հերթին նախի առաջ ինքնենց մեզ այդ մարաթոնի դուրս գալու խնդիր է լուծում, այսինքն սա ընդամենը երկու տարի շունչ քաշելու, բայց այդ շունչ քաշելու ընթացքում նաև բազմաթիվ այլ հարցեր լուծելու հնարավորություն է մեզ տալիս, բայց եթե չկան նոր ուստակ ռազմավարություններ արտաքին քաղաքական ուղղություններով կոնկրետ պետությունների հետ կապված, նույն Ֆրանսիայի, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգների, գուցե Հնդկաստանի, գուցե Արաբական աշխարհի հայական նշանակություն չունի, այդ երկու տարին ինչպես են օգտագործելու վերականգնվելու համար, այսինքն այստեղ արդեն տեղային կոնկրետ լուծումներ են պետք եւ ռազմավարություններ արևմտյան երկրների հետ աշխատելու համար, դուք տեսնում եք այդ ռազմավարությունները կան թե ոչ։ Այո, մինչև վերջերս այդ ռազմավարությունը ստեյության գոյություն չուներ, մենք տեսանք սեպտեմբերին մեծ ձախողում այդ ռուսական անվտանգային ճարտարապետության, դրան հաջորդեցին շատ որոշակի հայտարարություններ, մենք մտահոգություն ունեինք, որ այդ հայտարարությունները չեն կարող ուղղակի որպես հայտարարություն գոյություն ունենալ, եթե դրա տակ չկան գործողությունների առնվազն պատկերացում, քայլերի, հերթական քայլերի, այսպես դրամաբանություն եւ առասարակ քաղաքականություն, եւ այդ հայտարարությունները կարող էին էապես մեծ վտանգ հասցնել, վնաս հասցնել Հայաստանին։ Դրան անմիջապես հաջորդած գագաթնաժողովը, ՀԱՊ գագաթնաժողովը, եւ որի արդյունքում ընդունված հայտարարությանը Հայաստանը չմիացավ, սա առաջին ազդանշանն էր, որ Հայաստանը իր որոշման մեջ կարծես թե շատ հաստատակամ եւ լուրջ է դրամադրված, եւ դրան հաջորդած այլևս Հայաստանում ՀԱՊ զորավարժություն չընդունելու Հայաստանի որոշումը, պետք է ասեմ, որ այլևս այդ քաղաքականության գոյության մասին է վկայում, իսկ Եվրամիության, չնայած ահրելի ճնշումներին, Ռուսաստանից եւ Ադրբեջանից եկող ահրելի չափազանց սոսկալի ճնշումներին, Երևանը չգնաց որևէ զիջման, ստեյության արցախահայությունը եւս
այդ գինն է վճարում այսօր, որովհետև հույս կար, որ եւ Ռուսաստանը հույս ուներ, որ ճանապարհը փակելով, միջանցքը փակելով Հայաստանի ներսում կարող է այնպիսի ճնշում գեներացնել, որը ուղղակի հնարավորություն չի տա գործող իշխանություններին հրաժարվելու արևմտյան առհասարակ որևէ այսպես ակտիվ ներգրավվածությունից եւ ստանալու միաժամանակ մի քանի այսպես ուղղությամբ զիջումներ։ Գիտեք, հայելային պահանջներ են դրված Լաչինի միջանցքի դիմաց, շատ կոնկրետ միջանցք է մեզնից պահանջվում, իսկ դա իր հետ բերելու է նորանոր այսպես զիջումներ եւ Հայաստանի վերջնական ջախջախում, ինչը ռուս-ադրբեջանական վերջին առնվազն համաձայնագրի փետրվարի 23-ին ստորագրված ամբողջ համաձայնագրի իմաստն ու այսպես նպատակն է հայկական պետության, հայկական պետականության կազմալուծում։ Այս է, որ այս պահին մենք կարողանում ենք կանխել։ Միևնույն ժամանակ, եթե մենք այս պահից ի վեր չենք քննարկում Հայաստանի անվտանգային նոր միջավայրի ձևավորման եւ այդ միջավայրը սպասարկող անհրաժեշտ տեխնոլոգիական, օպերատիվ հրամանատարական, տիեզերական ենթակառուցվածքային, ուրեմն այնպիսի համալիր հարցերի այսպես շրջանակ, ուրեմն ես կարծում եմ, որ այս քաղաքականությունը եւս, այս ռազմավարությունը եւս չի կարող ուրեմն իր նպատակին ծառայեցնել, բայց մենք պիտի խոստովանենք նաեւ, որ եթե մենք իրապես ուշքի չենք գալիս եւ այս իրավիճակը չենք օգտագործում ոտքի կանգնելու եւ մեր դիմադրողունակությունը ամրացնելու համար, եւ այս ժամանակը չենք օգտագործում այդ նպատակով, ուրեմն պիտի նաեւ իմանանք, որ դիվանագիտական դաշտում ձեռքբերված որևէ պայմանավորվածություն, եթե դա ամրացած չլինի անհրաժեշտ կարողություններով, որ մենք կկարողանանք այդ դիվանագիտական դաշտում ձեռքբերված որևէ համաձայնություն իրապես պաշտպանել գետնի վրա, ուրեմն սա տրիվիալ է, եւ ես կարծում եմ, որ այս համոզումը պիտի դառնա մեր քաղաքական եւ հասարակական գիտակցության հիմնական դրոշը, եւ մենք այս գիտակցմամբ միայն պիտի առաջ շարժվենք։ Հենց նոր մի հաղորդագրություն եկավ, ասում են, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Անթոնի Բլինքենն այսօր հեռախոսազրույց է ունեցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ, կոչանալով անհապաղ վերաբացել Լաչինի միջանցքն առևտրային երթևեկության համար։ Նա ընդգծել է, որ Լաչինի միջանցքում հումանիտար ճգնաժամի վտանգը խաթարում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հեռանկարներին։ Պետքարտուղարը Ալիևին խրախուսել է կրկնապատկել ջանքերը Հայաստանի հետ երկկողմ խաղաղ բանակցությունը։ Ոչ պատահականորեն սպասվում էր այս հեռախոսազանգը, շատ նշանային է, որ այդ հեռախոսազանգը հենց այսօր է տեղի ունենում, երբ Հայաստանի վերաբերյալ այսպիսի կարևոր որոշումներ են կայացվել, եւ ըստ էության դուք հիշում եք Արադ Միրզոյանի վերջին այցը Բրյուսել, որտեղ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի տեղակալի հետ հանդիպում տեղի ունեցավ, եւ մենք սպասում էինք հենց Յենս Ստոլտենբերգի հետ հանդիպում, եւ շատ հետաքրական է, որ այս հանդիպումը հաջորդում է տարածաշրջան ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչի այցին, որը գետնի վրա ստեյության հավաքագրել է ամբողջ տեղեկատվությունը, այդ թվում նաև Լաչինի միջանցքի ուղղությամբ, ու մենք չափազանց մեծ հույսեր ունենք, որ ՆԱՏՕ-ն այս հարցում եւս շատ կարեւոր դերակատարություն է ունենալու, իսկ դուք պատկերացնում եք, եթե Լաչինի միջանցքի ապաշրջափակման գործում ՆԱՏՕ-ն դերակատարություն է վերցնում, իսկ Եվրամիության թեկուս քաղաքացիական առաքելության ներկայությունը Հայաստանում ՆԱՏՕ-ին չի կարող դուրս դնել այլևս այս գործընթացից, պատկերացնում եք, թե ինչ է նշանակում սա, եւ պատկերացնում եք այն ողբերգությունը, որ ռուսներն ու ադրբեջանցիները այս պահին այս ամբողջ պատմությունից ապրում են, որովհետեւ միջանցքը փակելու նպատակներից
կարևորագույնը հաստատ եղել է Երևանին զրկել այս գործընկերների հետ, այս կարևորագույն գործընկերների հետ հարաբերությունները խորացնելու հնարավորությունից եւ այսպիսի հերանակարներից, ինչպիսի մենք այսօր արձանագրել ենք Բրյուսելում։ Իսկ Բլինքենի հեռախոսազանգը, անցյալ շաբաթ հիշում եք, Փաշինյանի հետ տեղի ունեցավ հեռախոսազանգ, մենք տեսնում ենք ոչային շատ, այսպես ներշնագրային տողատակեր Միացյալ Նահանգների պետքարտուղարությունից, դուք հասկանում եք, որ այս հեռախոսազանգը եւ այդ բովանդակությունը ըստ էության նաեւ ինչ որ իմաստով չեզոքացնում է նոր էսկալացիայի այն հնարավորությունը, որի մասին վարչապետը քանիցս հայտարարել է, որ այս միջանցքի արգելափակումը ուղիղ նպատակ ունի նոր էսկալացիայի սանձազերծել։ Սա հիմնավորապես պետք է ասել, որ մենք արդեն ունենք ամբողջական միջազգային հանրության, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, իդեպ Միացյալ Նահանգների ներկայացուցիչը ԵԱՀԿ-ում բաց տեքստով միջանցքի արգելափակման համար ուղղակի մեղավորներ հրճակեց Ռուսաստանի եւ Ադրբեջանի ոչ պատահականորեն, եւ այդ համոզումը գնալով ավելի ու ավելի մեծ ընդգրկում է ունենալու տարբեր երկրների կողմից, եւ մենք հասկանում ենք, որ ուկրաինական համատեքստը այս իմաստով հոգուտ մեզ է աշխատում, եւ ի վնաս Ադրբեջանի, որը փաստորեն էներգետիկ համագործակցության հանգույն, այսպես կանաչ ճանապարհ էր ստանում Եվրամիության պաշտոնյաների մոտ, միջդեռ շատ տրամաբանական, այսպես հակադարձումներ են գալիս նույն Եվրամիության, հատկապես Եվրախորհրդանի պատգամավորների կողմից, որ մենք չենք կարող մի կողմից Պուտինին մերժել եւ մյուս կողմից թույլ տալ, որպեսզի մեկ այլ բռնապետ ուղակի ցեղասպանությամբ սպառնա հարևան ժողովրդին, հարևան պետությանը։ Եվ այստեղ ուզում եմ հատուկ կանգ առնել նաև Կլարին, որ այս առավոտ, չգիտես ինչու, որոշեց, որ պիտի Երևան գա, Լաչինի միջանցքի շուրջ ճգնաժամը քննարկելու համար։ Եվրամիության այդ պաշտոնյան շատ լավ գիտի, թե ովքեր են փակել այդ միջանցքը, եւ գիտի, թե ինչ է պահանջվում այդ միջանցքը բացելու դիմաց, եւ ես հասկանում եմ, որ այնքան անզոր է Եվրամիությունը այլևս, եւ այնքան ճղճին Ադրբեջանի արչեւ, որ փոխանակ իր կարողությունները, իր ուժը եւ սանկցիոն քաղաքականությունը այնպես կարողանա իրականացնել, որպեսզի Ադրբեջանը իրապես մեկ անգամ այնպիսի հարված ուտի դեմքին, որպեսզի ուրեմն բացի այդ միջանցքը, եթե այդպիսի հերանակար իսկապես մոտավոր նույնիսկ պատկերացնի Ալիևը, չկասկածեք, միջանցքը անմիջապես բացվելու է, այստեղ չափազանց կարևոր է, որպեսզի մենք նաև պատրաստ լինենք միջանցքը բացելու, բացելուց հետո գիտեք ինչ նպատակներ են դրված, Արցախը հայաթափելու նպատակներ, մենք պիտի կարողանանք կառավարել այս տրամադրությունները եւ այդ միջանցքի այլևս բացելու եւ փակելու նկատմամբ Ադրբեջանի վերահսկողությունը այնքան սահմանափակ պետք է դառնա, որ որևէ կերպ արցախցիների տրամադրությունները իրենց բնորանը լքելու ուրեմն մասին չլինեն, այլ հակառակը մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի ավելի ու ավելի ավելացնենք մեր հայրենակիցների թիվը Արցախում, ավելի ամուր դիրքերից մեր ուրեմն պայքարը առաջ մղելու համար։ Եվ որոշակյորեն ամփոփելով, շատ հետաքրքրական է այն փաստը, որ Հայաստանը հրաժարվում է Հայաստանում հյուրընկալել
Խաղապահ զորախմբի զորավարժությունները բայց միաժամանակ արդեն ներդրում են ՆԱՏՕ, Յենս Ստոլտենբերգի հետ է հանդիպում, Խավիեր Կոլոմինան է գալիս Հայաստանում, նրան ընդունում են ամենաբարձր մակարդակով, վարչապետի մակարդակով, մինչդեռ Բաքվում արդեն նրա հետ հանդիպում է արտգործնախարարը, կարծես ցուցադրելով, որ դա այն կալիբրի ներկայացուցիչը չէ ՆԱՏՕ-ի, որին պետք է ընդունել։ Արդյոք ես արարողակարգային տարբերությունը, դիսբալանսը, որ Երևանի եւ Բաքվի միջև տեղի ունեցավ, այդ թվում նաեւ բողոքեր Բաքվի կողմից, Հայաստանի հետ փոխգործակ ՆԱՏՕ, Հայաստան փոխգործակցության խորացման տեսանկյունից, եւ գուցե Բաքվի կողմից նաեւ ազդակ Մոսկվային, որ Բաքուն շարունակում է մնալ ռուսական գծի մեջ, որովհետեւ չմոռանանք, որ Բայրամովը բոլորին վերջերս հայտարարել էր, որ ինքը պատրաստական է երկկողմ հանդիպում Ռուսաստանի միջնորդությամբ անցկացնել, փոխարեն են հանդիպման, որ չկայացավ իբրև հայկական կողմի չներկայանալու պատճառով։ Ինչպիսին ես դեպքում։ Իհարկե, Ադրբեջանը ձգտում է ամեն կերպ, որպեսզի հանդիպումը տեղի ունենա Ռուսաստանի միջնորդությամբ, որովհետև Ռուսաստանը նաև այդ ռուս-թուրք ադրբեջանական համաձայնության կարևոր մաս է, և հասկանում ենք նաև, որ Ռուսաստանը ահռելի ազդեցություն ունի Հայաստանի վրա, և ցանկացած հանդիպման ռուսական, այսպես միջնորդությամբ ցանկացած հանդիպման արդյունքը լինելու է Հայաստանի հաշվին, Հայաստանի շահերի հաշվին, և ի նպաստ Ադրբեջանի։ Մինչդեռ արևմտյան որևէ հարթակ առհասարակ հնարավորություն է, որպեսի Հայաստանը եւ Ադրբեջանը, հնարավորություն է ստեղծում, որպեսի Հայաստանը եւ Ադրբեջանը ուղիղ խոսակցության գնան։ Ինչին ըստ էության Ադրբեջանը կարծես այնքան էլ համաձայն չէ, որովհետեւ Դավոսի համաժողովի ժամանակ Ադրբեջանի ղեկավարի հայտարարությունները ավելու ավելի ընդգծում են, որ այս երկիրը ձգտում է Հարավային Կովկասում այսպես հեգեմոն, ուրեմն առաջատար դիրքավորման, և երեք երկրների մեջ առաջին դերակատարի, ուրեմն ձգտող տեքստեր նրա կողմից հնչում։ Դուք հավանաբար հետևել եք նաև հանձնակատար Հանի հայտարարությունը, Հայաստանը այնտեղ ներկա չէր, և ես շատ ինձ համար անհասկանալի է, թե ինչի Հայաստանը Դավոսում չէր, որևէ մակարդակով, նախագահի մակարդակով, արտգործնախարարի մակարդակով, որտեղ մանավանդ մենք տեսնում, որ լինելու է Երակոմ, այսպես կամ Հարավային Կովկասի երկրների համատեղ պանել, որտեղ պետք է Հայաստանը պետք է հանդես գար, մանավանդ Լաչինի ճգնաժամի վերաբերյալ մենք կարող ենք բարձրաձայնել։ Առաջիկայում Մյունխենյան անվտանգային կոնֆերանսն է, ես հույս ունեմ, որ Հայաստանը պատշաճ մակարդակով այստեղ հանդես է գալու, և Հայաստանի առջև ծառացած անվտանգային մարտահրավերները, սպառնալիքները և մեր պատկերացումները մենք կկիսենք մեր գործընկերների հետ, իսկ մինչ այդ կարծում եմ նաև որպես գործնական քայլ պետք է լինի Հայաստանի ոչ միայն անդամակցության կախակայումը հապկից, այլև մենք պիտի մեր աչքի տակ ունենանք Եվրասիական տնտեսական միության կազմից դուրս գալու հնարավորությունը, և առհասարակ պետք է 2013 թվականին Սերժ Սարգսյանի կողմից մերժված ասոցացման համաձայնագրի այն տեքստը պետք է բերենք համապարփակ համագործակցության վերաբերյալ, որտեղ Եվրամիության հետ, եթե հիշում եք, անվտանգության շուրջ համագործակցության չափազանց կարևոր դրույթներ եւ այո շերտեր կային, եւ այստեղ կարևոր է, որպեսզի մենք իրապես գործնականացնենք մեր հարաբերությունները արևմուտքի հետ, ի մասնավորի ոչ միայն Եվրամիության հետ, ում հետ ունենք ինստիտուցիոնալ առնչություններ, որտեղ ունենք պայմանագրեր և դրանից բխող հարաբերություններ, այլև նորանոր համագործակցության հեռանկարներ պետք է հաստատել Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի հետ, ովքեր հավաստիացնում եմ ձեզ Միացյալ Նահանգների մասով, չկա մի ասպարես, չկա մի ուղղություն, ֆինանսներ, տնտեսություն, ենթակառուցվածքներ, տեխնոլոգիա, անվտանգություն, այս բոլոր ուղղություններով դռները Հայաստանի առջև բաց են,
Հայաստանը պետք է գտնի իր համար հնարավոր նվազագույն եւ առավելագույն համագործակցության ուրեմն միջոցները այդ բոլոր ուղություններով, ինչ որ այս պահին այո կարող է հավելյալ ռիսկեր չառաջացնել մեր երկրի համար, իսկ ես պիտի ասեմ, որ նույն արևմտյան մեր գործընկերները անընդհատ մեզ զգուշացնում են, որ իրենք պատրաստ չեն օրինակ դիմակայել այնպիսի ճակատի, երկրորդ ճակատի, ինչպիսին օրինակ Ուկրաինայում է, եւ իրենք չեն կարող, եթե Ռուսաստանը որոշի ուղիղ օրինակ հարձակման ենթարկել մեր տարածքը, հեռու եմ այն պատկերացումից, կամ միամիտ չենք, որ օրինակ ի վիճակի կլինի արևմուտքը որևէ կերպ պաշտպանել Հայաստանը, որտեղ Հայաստանը նաև իրավապայմանագրային այն անհրաժեշտ հիմքերը չունի արևմուտքի հետ այդպիսի աջակցություն ոչ միայն ստանալու, այլև մենք այդ կարևորությունն ու հետաքրությունը չենք ներկայացնում արևմուտքի համար, որպեսզի երկրորդ ճակատի այդպիսի մեծ ուրեմն ջանք կարողանանք ակնկալել։ Միևնույն ժամանակ պիտի ասեմ, որ չնայած Վրաստանի գործող իշխանությունները, ովքեր այսպես ռեվերանսներ են անում Ռուսաստանի ուղությամբ, այնուամենայնիվ Վրաստանը շարունակում է չափազանց կարևոր գործընկեր լինել արևմուտքի համար, եւ մեզ համար չափազանց կարևոր գործընկեր պետք է դառնա հետայսու առավել եւս, որովհետեւ նույն արևմուտքի համար, հատկապես Միացյալ Նահանգների համար, մենք չափազանց հետաքրքիր կարող ենք դառնալ, եթե հանդես գանք համատեղ Վրաստանի հետ, եւ հասկանալով, թե Վրաստանը ինչ արժեք ունի արևմուտքի համար, այստեղ կրկնակի այդ կարևորությունը կարող է ընդգծվել, եւ հարավային Կովկասում մենք կարող ենք իսկապես այս երկուսը կարող են դառնալ ավտոկրատական այդ միջավայրի ուրեմն փյունիկը, որի հետ ուրեմն արևմուտքը կարող է անհրաժեշտ գործընկերություն հաստատել, եւ այստեղ մենք առաջիկայում մեր կուսակցությունը պատրաստվում է Վրաստան այցելել, բարձր մակարդակի հանդիպումներ են նախանշված, եւ մենք ուզում ենք հենց այս ուղերձով գնալ Երակոում հայ-վրաց ամերիկյան համագործակցության ձևաչափեր գտնել տարբեր ուղություններով, ենթակառուցվածքներ, տնտեսություն, համագործակցություն բոլոր այն հնարավոր ուղություններով, որ կարող ենք ուրեմն սպասարկել։ Սա եւս կարծում եմ չափազանց կարեւոր է, եւ մենք հասկանում ենք, որ կորցնելով Հայաստանը, արևմուտքը անխուսափելիորեն կորցնելու է Վրաստանը, եւ այստեղ կարեւոր է նաեւ, որ այս համագործակցությունը այս անհրաժեշտությունից կարողանանք հաստատել։ Բողոքովյան, անչափ շնորհակալ եմ ժամանակ գտաք ու այս կարեւոր դիտարկումները արեցիք։ Հիրապես հույս ունենք, որ այս երկու տարին մենք կօգտագործենք պաչաճ ռազմավարության հենքի վրա, եւ հուսամ դեռ հնարավորություն կունենանք քննարկել ինչպես առաքելության Հայաստան ժողովրդն, այնպես էլ դրագործունեության արդյունավետությունը։ Մեր հեռուստադիտողներին էլ հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էի հանուն հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանին։ Մնացեք մեր եթերում, շարունակում ենք։